Պարոն Ռուբինյան, ներողություն, դուք Լևոն Տեր-Պետրոսյանին ընտրակեղծարար եք համարում իսկապես։ Պարոն Ռուբինյան, չունեք ասելիք, պարոն Ռուբինյան, ձեր ստատուսը լիքը քննարկումների տեղիք է տվել։ Մերսի։ Չէ, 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 սպաս։ Պետք է երեխեք։ Հա, հա, հա։ Դիկ առաջ։ Պաշտոնյաների են գործարվելու կարիք կա։ Շնորհակալություն։ Գեղեցիկ է, գեղեցիկ կակներ։ Բայց պայմանավորվում ենք, չէ, որ չենք ընդհատելու, իրար հերթ ենք տալու։ Տիկին նախարար, նախ այս օրերին, երբ որ իշխանություն եկեղեցի հարաբերությունները լարված են, այդ թվում և ֆեյսբուքյան գրառումները, երեկ օրինակ հոգևորականներն արձագանքում էին և ասում էին, որ նաև արդարադատության նախարարությունն այստեղ անելիք ունի իշխանությանը զսպելու, որովհետև ըստ էության անձնական դաշտ են մտնում և ձեզ ուղղված քննադատություն կա այդ առումով։ Ինչու եք լռում։ Իսկ ինչ ասենք։ Ասեմ տիկին նախարար, հետևյալ Լավ։ Եկեք հասկանանք, ես հիմա փոքրիկ դասախոսություն երևի պետք է անցկացնեմ սահմանադրական կարգի տապալում հասկացության հետ կապված։ Մենք նախօրոք պայմանավորվեցինք, որ ինձ չեք ընդհատելու և եթե հարցը տալիս եք, խնդրում եմ լսեք պատասխանը։ Այո, շրջանառվում է մամուլում, մեդիա դաշտում, որ սահմանադրական կարգը տապալվում է։ Սահմանադրական կարգի տապալումը որպես քրեորեն հետապնդելի արարք նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում և դա նշանակում է հետևյալը, որ որևէ անձ պետք է փաստացի դադարեցնի սահմանադրության կոնկրետ հոդվածների գործողությունը։ Իսկ այդ կոնկրետ հոդվածները վերաբերում են հետևյալին։ Խոսքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին է, այն մասին է, որ մեր երկիրը ժողովրդավարական, ինքնիշխան, սոցիալական, իրավական պետություն է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում մարդը բարձրագույն արժեք է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում գործում է իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում ընտրությունները կայանում են այն կերպ, ինչպես որ կայանում են։ Մի խոսքով, առաջինից 7-րդ հոդվածների մասին է, եթե չեմ սխալվում, սահմանադրության, և այդ նորմերի փաստացի գործողության փաստացի դադարումն է նշանակում սահմանադրական կարգի տապալում։ Սիրելի լրագրողներ, խնդրում եմ ձեզ, ուշադիր եղեք ձեր արտահայտությունների հետ կապված, մի հնչեցրեք արտահայտություններ, և խոսքս միայն լրագրողներին չի վերաբերում, խոսքս նաև մասնագիտական հանրությանն է վերաբերում, մի հնչեցրեք արտահայտություններ, որոնք չեն համապատասխանում սահմանադրությամբ, այդ դասախոսությունները ԿՊ-ն կարդում եք, ասում եք մարդը բարձրագույն արժեք է, սահմանադրությամբ արդեն որերորդ անգամ է ես մեմերի կերպար եմ դառնում ձեր պատճառով, որովհետև ստիպված եմ անընդհատ ինչ-որ տարօրինակ ռեակցիաներ տալ ձեր իրականում շատ տարօրինակ և անհարգալից պահվածքին։ Եթե դուք ինձ հրավիրում եք հարցազրույցի, բարի եղեք, լսեք այն, ինչ ես եմ ասում։ Ոչ, որովհետև ես միտքս չեմ ավարտել։ Սահմանադրությամբ, երբ որևէ մարմնի մասին կամ անձի, այդ թվում և իրավաբանական, ընդ որում եկեղեցին իրավաբանական անձ է, նշում է արված, Դրա մասին խոսելը երբևէ որևէ պարագայում չի կարող մեկնաբանվել որպես սահմանադրական կարգի տապալում, հարգելի լրագրողներ, խնդրում եմ իրավական տերմինաբանությունն օգտագործելիս բարի եղեք, բացեք օրենսգրքերը եւ կարդացեք։ Նախարարի ես կարող եմ հարցնել, ասում են ոչ թե տապալում, նաեւ Ինձ թվում է արդեն ես չեմ երևում։ Տիկին Գալյան, արդյոք վարչապետ Փաշինյանը իր լիազորությունների վերազանցում չի կատարում, երբ որ հարց, այսինքն մտնում է կաթողիկոսի կուսակրոնության ուխտերի մեջ, 17-18-րդ հոդվածներին հղում անելով, հակասահմանադրական գործողություն անել, ինչ է նշանակում հակասահմանադրական գործողություն։ Մենք ունենք հակաիրավական գործողության հասկացությունը։ Հակաիրավական գործողությունները լինում են երկու տեսակի՝ զանցանք եւ հանցանք։ Եւ իհարկե լինում են այլ իրավախախտումներ, որոնք ենթակա են քաղաքացիական պատասխանատվության, եթե կա սահմանված կարգով ընդունված դատական ակտ։ Սահմանադրական խախտում ասելու եկեղեցու գործերին միջամտելու իրավունք ով ունի։ Պետությունը ունի։ Լավ, եկեք հարցը հետեւյալ համատեքստում դիտարկենք։ Եկեղեցին սահմանադրական մարմին է թե ոչ։ Այս հարցի պատասխանը ունեք։ Չէ, ես շարունակում եմ։ Եկեղեցին սահմանադրական մարմին Այսինքն, երբ որ բարի լինեք հաջորդ անգամ լսել մարդուն, ում ուղղում եք հարց, ես շատ մեծ սիրով եւ շատ երկար ժամանակ կտրամադրեմ ձեզ պատասխանելու ձեր բոլոր հարցերին։ Բայց դուք խոսում եք այն, ինչ ուզում եք խոսել, դուք հարցերին չեք պատասխանում։ Ես այլևս, ես այլևս պատասխանում։ Ես շարունակում եմ իմ խոսքը։ Չի եղել որևէ դեպք, չի եղել որևէ դեպք, երբ դուք ինձ հարց տաք եւ հարցը թողնվի անպատասխան, եւ ես չտրամադրեմ ժամանակ։ Որ դուք ներողություն, բայց լրագրողների հարցերին սպառիչ պատասխան է։ Չէ, անհնար է, ժողովուրդ, անկեղծ, ամեն անգամ ես ձեզ բոլորին հրավիրում եմ Արդարադատության նախարարություն, լրագրողական իրավական տեսանկյունից էթիկայի եւ իրավական կրթության հետ կապված երկխոսություն ունենալու։ Ինքնավստահությունը ձեզ ով է տվել Փաշինյանը։ Այդ ինքնավստահությունը լրագրողների հետ այդ տոնով խոսելու, դասախոսությունների ով է ձեզ այդ իրավունքը տվել։ Չէ, չավարտեցի, հարց տվեցի, դուք էլ պատասխանեք։ Հայաստանի վարչապետը երբ այդպիսի բառեր է օգտագործում։ Այսինքն Դոմփելը ո՞ր է էթիկայի մեջ համընկնում։ Կամ եկեղեցականին մանկապիղծ անվանելը ձեզ չի անհանգստացնում։ Հրավիրում եմ Արդարադատության նախարարություն, կրկնում իրավական լրագրության հետ կապված քննարկում կազմակերպելու եւ մեծ հույս ունեմ, որ այդ քննարկումը օգուտ կունենա եւ դրանից հետո մենք հնարավորություն կունենանք խաղաղ պայմաններում հարցեր տալու եւ հարցերի պատասխանելու։ Այդ դասախոսությանը դուք միակ մասնակցեք։ Սահմանադրությունը ասեց, որ իրավական լրագրության մասին կարաք լիկբեզ անեք մեզ։ Իսկ բարոյական քաղաքականության մասին Տիկին Գալյան, այս էլ որ երրորդ անգամ է ձեր հարաբերությունները լրատվամիջոցների հետ այն չեն ստացվում։ Ես էլ չգիտեմ ինչու։ Երևի չափից դուրս բարի եմ դրա համար։ Վիճահարույց տեսակետները հայտնում են, չենք կարող չարձագանքենք, տիկին Գալյան։ Ուղղակի մենակ դուք եք որպես է նախարար սենց պահում ձեզ։ Դասախոսություններ կարդա։